Տեղյուն է ստավկուսակության գործադրիմ ամնի հերթական լիստը, միսկի ընթացքում հիմնական կննարկել ենք, հիմնականում կննարկել ենք, ներկուսակցական և ներկաղաքական հարցեր, այադարձ է եղել աշնանային առաջին քառորիայի աշխատանքներին, հիմնականում դա, երկար չի տևել նիստը, մոտ 40 րոպե։ Համեցեք։ Այսօր կուսակցության խորհուրդը նաև քննարկումներ է կազմակերպել, որը կապված է ապագա բյուջետային քննարկումների հետ և բացառապես դրանով։ Եթե ձեզ հետաքրքրում է, մենք քննարկել ենք ապագա մարզպետի նշանակման հարցը, գործադիր մամլին իստի ընթացքում նման հարց չի քննարկվել, որևէ կադրային խնդրի չեն քննարկել։ Վերջ։ Չբարձ եք խոսեք ներողից։ Ես չեմ ճանաչում Հայաստանում և առ հասարակ աշխարհում մի քաղաքական գործիչ, որը ասում է, որ իր նպատակը քաղաքականության մեջ մտնելը վազնական խնդիրների լուծումն է։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ասի, չեմ ճանաչում մի քաղաքական գործիչ և մի քաղաքական կուսակցություն, որը հայտարարում է, որ ինքը մտնում է քաղաքականության մեջ անձնական բարեկեցությունն ապահովելու համար։ Ինչ է։ Տեսականորեն շատ բան է լինում, հիմա ես չեմ եկել ստեղ ձեզ հետ տեսականորեն քաղաքական վերլուծություններ իրականացնել։ Դուք որ կոնկրետ հարց տաք, կոնկրետ պատասխանեմ։ Համենայն դեպս ՀԿՆ-ի գործելավոճով ապացուցել է, որ իր թերություններով հանդերձ շատ ավելի դրական քայլեր է ձեռնարկել և այդ դրական քայլերի արդյունքում է, որ ՀԿՆ եղել, մնում է և հուսով եմ դեռ կմնա Հայաստանի ամենաազդեցիկ քաղաքական ուժը։ Եվ դա ոչ թե եղել է ՀԿ-ի ցանկության միայն, այլ ընտրությունների արդյունքում, ինչքան էլ մարդկանց դուր գա կամ դուր չգա։ Մարկանց ասին քաղաքական գործիչներին, խոսքը հասարակությանը չի վերաբերում, որովհետև շատ են ու, եվ որից քաղաքական գործիչներին մեսիջներ եմ ուղում, շուր են տալիս մի անգամից ասել, եթե հասարակությանը որևէ խնդրի չունեն, ոչ է քաղաքական գործիչների, պարզապես կարող եմ ասել, չկա աշխարհում մի քաղաքական կուսակցություն, որը կատարյալ է, այն քաղաքական թիմը, որը որ կարծում է իր մոտ ամեն ինչ կատարյալ է, նա արդեն վերջացած է որպես քաղաքական թիմ։ Համեցեք։ Այո, այո։ Այսօր Հակոբյանը Հակոբյանը չի ասել, որ իրեն պաշտոնազրկել են, պարոն Հակոբյանը նշել է, որ իրեն քաղաքական թիմը առաջարկել է մեկ այլ պատասխանատու պաշտոն և մենք էլ կարծում ենք, որ այդ պատասխանատու պաշտոնում պարոն Հակոբյանի թե մարդկային բարձր հատկանիշները, թե նրա փորձը, թե գիտելիքները կօգնեն, որպեսզի ջրային տնտեսությունը էլ ավելի բարեփոխվի և այն մարտահրավերները, որոնք որ կան ջրային պետական տնտեսության առջև, Վահե Հակոբյանի ղեկավարությամբ այդ մարտահրավերները կլուծվեն լավագույնս։ Սա իմ կարծիքն է։ Երբ որ նշանակվի, երբ որ քննարկվի, ես ձեզ կտեղեկացնեմ, այս պահին որևէ քննարկում կուսակցության գործադիր մամլում չի եղել։ Ինչ։ Իսկ ինչու եք շտապում։ Իսկ ինչու եք դանդաղ շտապեք։ Առաջին անգամ չէ, որ տարբեր քաղաքական գործիչներ տարբեր ֆորմատներով, երկուսով, երեքով, չորսով, հինգով, վեցով, միգուցե տասով, մեկ-մեկ է միայնակ հանդիպում են։ Այսինքն ասեմ, որևէ խնդիր ես չեմ տեսնում, իրականչում քաղաքական թիմ ինքն է որոշում իր մարտավարությունը և հանրապետական կուսակցությունը և անձամբ ես երբեք չենք քննարկել այլ քաղաքական թիմերի մարտավարությունը և ռազմավարությունը, դա բացառապես իրենց խնդիրն է և այստեղ ես ասելիք չունեմ, կուզեն կհամագործակցեն, չուզեն չեն համագործակցի, դա իրենց խնդիրն է և դա մեզ չեն անհանգստացնում։ Կադրերի հարցը, որոնք նշանակվում են և լրագողների վրա են
Ինչ կապ ունի, ինչ կապ ունի ՀԿ-ն անվտ Հանրապետական Հայաստանի Հանրապետությունում որևէ կուսակցություն չի զբաղվում ուժային կառույցներով։ Սա մեկ, երկրորդը, ինչ վերաբերում է անվտանգության աշխատակցի հետ կապված, ես ասել եմ, նախ ես ինքս միջադեպին ծանոթ չեմ, երկրորդը, կարծում եմ, թե լրագրողները, թե քաղաքացիները, թե մենք պատգամավորներս, թե իհարկե նաև անվտանգության աշխատակիցները պետք է հարգալից լինենք մեկս մյուսի նկատմամբ, բայց կարիք էլ չկա միանգամից դատախազի ֆունկցիա վերցնել և մարդկանց մեղադրական եզրակացություն, մեղադրական մեղադրանք ներկայացնել։ Ամփոփման կարիք չկա, որովհետև դուք տեսաք, որ այս քարոյային հանրապետական մեծամասնությունը բավականին ակտիվ աշխատել է և մինչև վերջի պահանել, վերջի ռոպեները քարոյայի բավականին ակտիվ քննարկումներ են տեղի ունենում և հիմնական բանախոսները հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն էին։ Թույլ տվեք ձեր հռետորական հարցին չպատասխանել, որովհետև ձեր հարցի մեջ արդեն կա որակում։ Ես դուք փաստը չեք արձանագրում, որ ժամը 4-ից հետո 20 հոգին նստած էր հանրապետականից, ընդդիմությունից 2-3 հոգի և կար խմբաղություն, որից որևէ մարդ չկար։ Այդ փաստը չեք արձանագրում, դե որ արձանագրում եք, ուրեմն դա էլ արձանագրեք։ Ամենայն դեպս այս քարոյայի ընթացքում ամենաակտիվը, ամենապարտաճանաչը եղել է Հայաստանի հանրապետական խմբակցությունը, ես փաստ եմ արձանագրում, այլ հարցեր։ Ստեյսյուն, շնորհակալություն։